Արցախում վերաբնակեցված, բայց պատերազմի հետևանքով տեղահանված անձանց տրամադրված մոտ 3000 բնակարային ապահովման սերտիֆիկատից 3-ից 4 ամսվա ընթացքում ընդամենը 1-ն է ծառայել նպատակին, այն էլ նորապսակների ծրագրի շրջանակում։ Ընդհանուր առմամբ 4057 ընտանիք պետք է ստանա այդ սերտիֆիկատը, բայց ինչպես տեսնում եք, դրա իրագործման վիճակագրությունը այնքան էլ տպավորիչ չէ։ Երբ բանկը գնում է, տունը խոսքի դու 10 միլիոնի չափով ես, քո համար վերցել, այդ 10 միլիոնի չափով, երբ որ վերցնում ես, բանկը այդ տունը գնահատում է 6 միլիոն, որովհետև թղթի մեջ կամ մինչև բառը։ Դա բոլոր քաշաթաղցիների համար դարձա պատուհա, սև թուղթ, դաժե որ գալսա մարդիկ էլ չեն ուրախանում, որովհետև հաշվի առնելով այդ թղթի մեջի կից կետերը, մենք բոլորս շոկի մեջ ենք։ Պատերազմի հետևանքով տուն ու տեղ թողած, դռնե դուր ընկած ընտանիքները այդ ամիսներին չեն էլ մտածել վարկային պատմությունը մաքուր պահելու մասին։ Ավելին, այդ հնարավորությունը չեն էլ ունեցել։ 6 զավակի մայր տիկին Աննան հույս էլ չունի, թե երբևէ կկարողանա օգտվել սերտիֆիկատից, քանի որ ամուսիններով շարունակում են մնալ բանկային սև ցուցակում։ Արցախի կառավարությունը նշանակեց են, որ պետք է մուծվեր մեր բոլորի գումարները, այսինքն զրոյացվեր, սառեցվեր, բայց մարդիկ կան, վերջում 200 հազարա նշվում, նամակներա մինչև այսօր գալիս ամուսնուս։ Եթե պետությունը նշած է, որ մեզ տալիս է խոսքի այդ 10 միլիոնը, պետությունն է մեր փոխարեն վճարելու, պետությունն է վերցնում վարկը, մեր սև ցուցակն ի՞նչ կապ ունի։ Առաջարկ կենտրոնական բանկի մենք չունենք, մենք առաջարկել ենք եր նամակով դիմել ենք հենց Նիկոլ Փաշինյանին, որ ընդունենք քաղաքական որոշում, նախ զրոյացնեն մարդկանց վարկերը և մաքրեն մարդկանց վրայի այդ սև ցուցակը ընդգրկի կարգավիճակը, հա, որովհետև ամեն դեպքում դա խանգարելի է մարդկանց կյանքին ու վարվում, որ մարդկանց կյանքը փոխվել է 180 աստիճանով ու իրանք էլի վիճակի չեն էլ դիմելու այդ վարկերը փակեն, բայց միշտ մնալու են սև ցուցակի մեջ, միշտ խնդիր է առաջանալ մարդկանց։ Վերադարձ դեպի քաշաթաղ ՀԿ տնօրեն Կարինե Մովսեսյանի խոսքով, բանկային ծուղակից դուրս գալու ուղղությամբ պատկան մարմինների կատարած փոփոխությունները չնչին են, ավելի լուրջ փոփոխություններ պետք է արվեն։ Տպավորություն է ստացվում, որ ծրագիրը գրել են ուղղակի գրելու համար և ուղղակի հանրությանը ներկայացնելու, որ մենք ամենք անում ենք տեղահանվածների համար ինչ-որ բան, բայց կյանք ոչ մի կերպ չեն հարմարվում ու ավելի շատ են ուզում։ Այնինչ վերաբերմունքը մեր հանդեպ պետք է լիներ վարդարձակ, քանի որ մենք ինքներս չենք լքել մեր տարածքները և ինքներս ինքնական չենք հայտնվել Հայաստանի հանրապետության տարածքում, մենք պետությունը ասել է դուրս եկեք, ազատեք այդ տարածքը, հանձնում թխնամուն, վարձվում իմաստով։ Ու մենք հայտնվել ենք փողոցում ոչ մեկ պատճառով։ Պետությունը մինչև 8 միլիոն դրամ է առաջարկում Երևանում, մինչև 10 միլիոն մարզերում տուն ձեռք բերելու, մինչև 12 միլիոն Արցախը, մինչև 14 միլիոն սահմանամերձ գյուղ ընտրելու դեպքում, ընդ որում առանց հաշվի առնելու ընտանիքի անդամների թիվը։ Բայց շահառուն պետք է նաև կանխավճար տա, օրինակ Կապանից տուն գնելու դեպքում 500,000 դրամի չափով, ինչպես նաև այլ վճարումներ կատարի։ 6 երեխաներ, բազմազավակ ընտանիք, ինձ 500,000 որտեից, եթե տալիս է ծրագիրը տուն, պետքա ինքը, չէ, վճարումա իմ տեղը, բայց դա չի դարտում վճարած, 500 ես պետքա տամ, սև ցուցակ եմ, եթե անգամ չտվի, ինչ չհասավ տուն, մնացածի պահով եմ ասում, մնացած ընտանիքների, այդ մարդիկ որտեից տան, ես հլը ասենք չստացվես չեմ արդում, չորնի ենք, լավ, բա մնացածը, որ նույն կոտրած տաշտակի առջև կանգնած են բոլոր քաշաթաղցիները անխտիր։ Տեղահանվածների համար խնդիրներ են առաջացրել նաև տանտերերը, շատ դեպքերում անարգի բարձրացնելով տան վաճառքի գները։ Թանկացել են նաև վարձավճարները։ 4 ամիս է դրանց փոխհատուցման համար պետությունը չի վճարել 40 հազարական դրամը։ Քաղաքի ներսում անհնար է, քաղաքի ներսում գները շատ բարձ են, խոսքի մի տուն արժե 42,000 դոլար պերեմենիներ, կամ էս, կամ այն, կամ Շահումյանում բաբշե աբսուրդ է, Կապանի թաղամասերում աբսուրդ է, բայց դե որոշեցինք խոսքի Արփիկում մի քիչ բարձր տեղի վրա սեփական տուն գնենք, այնտեղ էլ է, քանդված տունը կարանք գնենք 10 միլիոնի սահմանում, այդտեղ էլ գրված է մինչև, բանկը գալիս է ստուգում է, ասում է տես այս 6 եմ տրամադրում։ Ինչ վերաբերում է այդ գումարներով մարզերից մեկում տեղահանվածների համար առանձին թաղամաս կամ շենք կառուցելու առաջարկին, ապա դա այնքան էլ իրատեսական չէ։ Նախ տարիներով կձգձգվի և մարդիկ կշարունակեն վարձով ապրել, բացի դրանից էլ միանվագ մեծ գումար պետք է տրամադրի պետությունը, ինչը հնարավոր չէ։ Շենք ինչ-որ մի տեղ քաղաքում սարքելը, հա, կարան քաղաք
Kain bănaticișnerii hamar, sărte, băi, în martie vor ghiugați în peste opțiune vasca. În martie vor ghiugați, iar tiriam pe ca amen, dar vedea pe nai, martie în șase bani, aveți normal la racear cu metain. Nu e nici de 10 milioane să aman nedum. Martic dolore ghiugări, martie în capre, în dolore ne dăm pe ce am vrea, el avea limit aceasta căpelei. Havelenk vor havastagire uji meci este în alu pahit stasner cu am sfant hațcum. Amisne în artenanț numen, izg bănaicișnerii Iotana Sunițu Țuntoco, să ci ca organul moctvel pe tacan țăra griți. Tegecați nec naev, porcan havăcearii ceapiu, valcuna cuțean harțerii vera naiman hânăravor kaileri masin, gravor harțumen cu harchel, kentronacan bank.